Diana Gasparian արդեն ժամանեց քվեարկության, հարգելի ընկերներ։ Նշեմ հարգելի ընկերներ, որ Դիանա Գասպարյանը Էջմիածնում քաղաքապետի պաշտոնի համար առաջադրված 12 թեկնածուներից մեկն է։ Դիանա Գասպարյանը այժմ քվեարկում է թիվ 6 մանկապարտեզում։ Նշեմ, որ նա իմ քայլը դաշինքի թեկնածուն է։ Հարգելի ընկերներ, այս պահին Դիանա Գասպարյանը քվեարկում է, հիշեցնեմ, որ մենք 24TV-ի ուղիղ եթերում ենք և քաղաքացիական պայմանագրի կուսակցության կողմից առաջադրված թեկնածու Դիանա Գասպարյանը, ով նաև Էջմիածնի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարն է, առաջադրված 12 թեկնածուներից մեկն է։ Որպես պաշտոնակատար ինչ իրավիճակ, ինչ տեղեկություն ունեք, արդյոք ընթանում է ընտրությունների հունով։ Համեմատաբար լավ է ընթանում, ունենք շատ բավականին բարձր հաջախելիություն, իմ կանխատեսումներից անձնական ավելի բարձր, որի համար շատ ուրախ եմ, իրականում մեր առաջին կոչը, որ արել ենք բոլորին հանդիպելիս և Բակեր թաղամասեր գնալիս այն է եղել, որ անպայման քաղաքացիները գնան ընտրության, և շատ ուրախ եմ, որ կարծես թե այս պահի դրության բավական լավ հաջախելիություն ունենք։ Առավոտից եղել են ահազանգեր մի քանի տեսակի, հերթիկների նկարահանման դեպքեր են եղել, երկու անձ, եթե չեմ սխալվում, բերման է ենթարկվել այդ դեպքով, պարբերաբար նման տեղեկություններ հասնում ուղորդման հետ կապված անձանց կամ վստահված անձանց կողմից քաղաքացիների ուղորդման, դրատարածք բերելու, տանելու նմանատիպ դեպքեր, բայց չեմ կարող այս պահին ասել, որ դրանք համատարած են, ոստիկանության հետ շատ ակտիվ աշխատում ենք և ոստիկանության կողմից հավաստիացնում են, որ հսկողության տակ է իրավիճակը։ Ինչքան տեղ, լավ եկեք անուններ չասեմ, միգուցե այս պահին կորեկտ չէ, ընտրությունների օրն է, ես ցանկանում եմ ավելի բարի դրացիական մթնոլորտում դա անցնի, երկու անձի անուն շրջանառվում է, դե այսինքն ես տեղյակ եմ, բայց ձեռն պահ կմնամ ասելիս ավելի լավ է։ Իմ հետ կապված այնքան հետաքրքիր զրույցներ կան, որ այդ մեկն էլ թող ասեն, որևէ խնդիր չկա։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ բոլորի համար պարզ է, որ վարչապետի վարկանիշը, խարիզման և հեղինակությունը Հայաստանում իհարկե մեծ դեր խաղում է, և որևէ իր թեկնածու չի կարող զերծ մնալ, անգամ այդ ցանկության դեպքում այդ ազդեցությունից ընտրողների վրա։ Սակայն ես եղել եմ պաշտոնակատար, հնարավորության սահմաններում ինչքան թույլ էր տալիս այդ կար ժամանակահատվածը աշխատել եմ և փորձել եմ իմ աշխատել տանկով ապացուցել Էջմիածնեցում, որ արժան։ Այդքան շատ են այդ խնդիրները, հիմա այնց թվում է, առանձին երկար հարցադրույցի է պետք դրա համար։
Տիկին Գասպարյան թեկնածուներից մեկը Կարեն Ստեփանյանը նշում էր ավելի վաղ մեծ զրույցում, որ ձեր կողմից սպառնալիքներ են հնչել իր հասցեին կապված քվեաթերթիկների, երբ ինքը որպես Քարոշչյանյուտ օգտագործել էր, ասում էր հեռախոսազրույց ենք ունեցել եւ դուք սպառնացել եք, կան նման բան թվում։ Հավում եմ, որ Կարեն Ստեփանյանը լինելով իրավաբան նման բան է ասում, որովհետեւ ես նրան ընդհանրապես ասել եմ, որ այդ քվեաթերթիկի դեպքով զբաղվելու են իրավապահ մարմինները, դա նորմալ է, դա սպառնալիք չէ եւ անգամ ոչ իհարկե դա սպառնալիք է, երբ ասում եմ, որ այդ դեպքով կզբաղվեն իրավապահ մարմինները։ Այլ խնդիր չի եղել։ Այլ խնդիր չի եղել, ես պատրաստ եմ Կարեն Ստեփանյանի հետ դեմ առնեմ կանգնել եւ այս նույնը կրկնել։ Որոշ տեխնացուներ նշում են, որ Սև Քարոշչություն է իրականացվել Քարոզարշավի ընթացքում, փորձել են անձնական վիրավորանքներ հասցնել տարբեր տեխնացուների, ձեր կողմից նման բան եղել է թե ոչ եւ դուք նկատել եք ձեր հանդեպ նման բան թե ոչ։ Ինձ թվում է նման բան նկատելու համար առանձնապես ուշադրություն պետք չէ, եթե մտնեք սոցցանցեր կեղծ օգտատերերի կամ հակառակորդ տեխնացուների կողմնակիցների կողմից կանին ապարկեշտ եւ վիրավորական մեկնաբանության իմ հասցեին կգտնեք, այսինքն եթե կա այս քաղաքում որևէ մեկ, ով պետք է հակակարգչությունից եւ ագրեսիվ հակակարգչությունից բողոքի, դա ես եմ, սակայն ես փորձում եմ դրան ուշադրություն չդարձնել, ես շատ դրամատկանցից ավելի դրամատ եմ եղել այս ընտրությունների ժամանակ, այս քարոզարշավի ժամանակ, երբեք չեմ իջել բամբասանքների մակարդակի, ես կարծում եմ ընտրողը դա տեսել է, ես որևէ մեկին անձնական վիրավորանք չեմ հասցրել, ընդ որում նաեւ Կարեն Ստեփանյանին ապնդում եմ, որ ես իրեն ստոր եմ անվանել, այնինչ ես արարք նեմ ստոր անվանել, դրանք տարբեր բաներ են։ Եվ այդքանը իմ դեմ է իրականացվել հակակարգչությունը։ Մի քանի ամիս է դուք ինչ միացնում քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար եք, երիտասարդքին, նախկինում էստեղ երկար տարիներ, տասնամյակներ կլանային համակարգ է գործել, կրիմինալ է եղել, քրեական այսպես մտքով դարձել, մակարդակի վրա է եղել։ Այ դուք ինչ եք կարծում այս ընթացքում քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարի եղած ժամանակ, հասկացաք արդյոք հեղափոխ ուցունից հետո հնարավոր է եղել կոտրել այդ կլանային համակարգը, եւ եթե որևէ կին, հա, էլի թեկնածուկակին կին ընտրվի, կհաջողվի նրան կոտրել, այսպես, հա, վերացնել այդ համակարգը։ Իրականում կանայք այո ուժեղ են եւ կարող են պայքարել հանցավորության դեմ, կլանի դեմ եւ ցանկացած արդարավոր երևույթի դեմ, բայց արդյոք հաջողվել է Էջմիածնից այդ ամենը արմատախիլ անել թե ոչ, մենք կիմանանք ընդամենը մի քանի ժամից, երբ ավարտվեն ընտրությունները։ Կարծեմ ամենաշատը հիմա, մինչև հիմա ընտրական պրոցեսների մեջ տեսել եք։ Հա, ես չնկատեցի, ես չնկատեցի։ Դե վստահված անձինք պետք է ուշադրի լինեն, ես հետ իմ հետևի մասը չէի նայում։ Այս լուսավոր Հայաստանի տեխնատուն ասում էր, որ այդ քրիմինալ անցյալում է արդեն, հեղափոխությունից հետո այդ ամենը անցյալ է եւ ոչ մի պարագայում չի կարող հետ գալ։ Դուք եւս բացառում եք, որ թեկուզ ձեր ընտրվելու պարագայում ինչ որ մի պահի այդ կլանային վիճակները կարող են նորից արխիվանալ։ Հարգելի լրագրողներ, ախր այդ քրիմինալ կամ կլաններ կոչվածը մի քիչ միֆականացված է, կան թաղային խմբեր, կան հեղինակություններ, կան մարդիկ, ովքեր ինչ որ շահի են դրանք հանցավոր պարտադիր չէ լինեն, դրանք պարտապես թաղային թայֆայական կներեք բառից համար շրջանակներ են, դրա մասին է խոսքը, որևէ մեկը չի ասում, որ Էջմիածնում փողոցում իրար վրա կրակում են կամ վաղը կարող են սկսել Էջմիածնում իրար վրա կրակել։ Ոայ, բարդ հարց եք տալիս։ Նախ օլիգարխի սահմանումը բարդ է եւ իրականում նաեւ հակասական, դա տարբեր կարծիքներ կան դրա վերաբերյալ, բայց ես կարծում եմ, որ չկան։ Իսկ դուք համարում եք, որ այսօրը պատմական օր Էջմիածնի համար, հաշվի առնելով որ քաղաքացու ազատ կամարտահայտ։ Այո, այդ իմաստով սա պատմական օր է, որովհետեւ այսօր ընդհանրապես այդ քարոզարշավի ժամանակ մեր քաղաքը կարծես թե առաջին անգամ տեսավ նախընտրական քարոջ ն առաջի անգամ տեսավ այսքան թեկնածու փողոցով շրջող բարձրախոսով խոսող մարդիկ, դա նոր երևույթ էր Էջմիածնի համար եւ ես շատ ուրախ եմ, որ մեր քաղաքը նմանատիպ բան տեսավ, պատմական օր է կարող է լինել Էջմիածնի համար, երբ արդյունքներով ամփոփվի իմ հաղթանակը եւ Էջմիածնը լինի այն քաղաքը, որտեղ երրորդ հանրապետության մեջ առաջին անգամ կընտրվի կին քաղաքապետ։ Պատմական կլինի, եթե ձեր հաղթանակը ամրագրվի, թե որևէ թեկնածու։ Վայ, մենք էլի կին թեկնածու ունենք, ներողություն եմ խնդրում, եթե կին հաղթի կարզանագրվի, այո, պատմական օր։ Ձեր շանսերը ինչպես է գնահատում այս բայդը։ Բարձր։ Բարձր։
Միջև վերջերս պատրաստ էի, բայց արդեն ոչ, որովհետև շատ ստոր մեթոդներով են աշխատել, որի համար մարդիկ կան, ում այս պահին դեռ պատրաստ չեմ ներել։ Այդպես արտահայտվել են, որովհետև կինը եղել ժամանակավոր պաշտոնակատար, այ այս սերի առնել, ինչ եք նկատել։ Տղամարդուն անվայել քարոշչություն նկատել են շատերի Էջմիածնում և կարծում եմ, որ այն աստիճանի, որ դա արդեն հենց տղամարդկանց և անողի դեմ է աշխատում։ Կինի ղեկավար ունենալն է նրանց անհանգստացրել։ Միգուցե, ժողովուրդ, շատ բան է հնարավոր։ Եկեք այսօր այդքան կարողացել ենք, իհարկե կարողացել ենք, եկեք այսօրվա ընտրություններով սպասենք, ընտրության արդյունքներով արձանագրենք, ինչ է փոխվել Էջմիածնում, ինչ չի փոխվել։ Ես ուզում եմ ձեր բոլոր ժամանակներին ես մի անգամ մի արդյունքով նշել եմ, որ հակահեղափոխականությունը Էջմիածնում մի քիչ այլ բնույթ է գրում, այստեղ խոսքը ոչ այնքան քաղաքական իմաստով հակահեղափոխության մասին է, որքան անարժան մեկին քաղաքը բաժին հասնելու կամ արատավոր որոշակի բարքերի հաստատման իմաստով կամ ուղղակի դեմքերի փոփոխության, բայց ոչ բովանդակության փոփոխության իմաստով, դա է խնդիրը։ Եվ ես եթե հակահեղափոխություն համարվում է այն, որ քաղաքը կամ համայնքը չի սատարում հեղափոխության թեկնածուին, այդ իմաստով միգուցե դա է հակահեղափոխության վտանգի, այդ իմաստով կարելի է մեկնաբանել, բայց այստեղ ավելի շատ անձանց խնդիր է, ոչ այնքան քաղաքական։ Իրեն Գասպարյան, հակակարոշչությունը որքանով ըստ ձեզ խոչընդոտ էս նաև ձեր հեղինակությանը, նաև հիմա ազդեց արդյոք քարոզարշավի ընդհանուրայության վրա։ Ես կարծում եմ ազդեց, բայց խոստանում եմ, որ լկտի մեթոդների դիմաց բոլորը պատժվելու են և ընդ որում պատժվելու են օրենքով, սա կարող եք ևս որպես պարնալիք արձանագրել, եթե տեխնացուները դա այդպես են համարում, սա բնականաբար կատակել, դա սպարնալիք չէ։ Ես կարծում եմ, որ մենք ունենալու ենք հետաքրքիր զարգացումներ այսուհետ, անկախ արդյունքներից, կան մարդիկ, ովքեր սահմաններ են անցել և որոնցով իրավապահ մարմինները զբաղվելու են, ավել ես չեմ անդրադառնա այս բանին։ Եթե դուք ընդդեմ կանխատեսում եք, որ ձեր ընտրությունը հետո հնարավորեն հետաքրքրական որոշակի զարգացումներ ունենա տեխնատիկ։ Չեմ կարծում։ Պատրաստում եք իրենց այդ ստեղծված բարիկադները քանդել, չէ՞ որ վարչապետ ասեց բարիկադները քանդել Ես մի անգամ ասեցի, միջև վերջերս պատրաստ էի, սակայն վերջին երկու օրվա իրադարձություններ կան, որից տեղյակ եմ և որոնց պայմաններում մարդիկ կան, ում հետ այս պահին չեմ կարող անգամ անձնապես շփվել։ Վերջին հարցը սա ձեր գնահատմամբ, համայնքապետի ընտրությունն է, թե կրկին հեղափոխությունը ամրագրելու, հակահեղափոխությունը պատճառելու համառակը։ Ես հուսով եմ այս երկուսի ողջամիտ համադրությունը։ Սիկին Գասպարյան, կարող ենք արձանագրել, որ ծրագրերի պայքար չեղավ գաղափարների, այլ ավելի այլ խնդիրներ առաջ բերվեցին քարոզարշավում։ Դա ունի ճշմարտության հատիկ, իհարկե դրանում, բայց ես կարծում եմ հետընտրական հետհեղափոխական պրոցեսներին դա բնորոշ է, որ և անգամ Երևանում ծրագրերի պայքար չեղավ, այսինքն դա նորմալ է, հատկապես փոքր քաղաքների համար։ Դա կա, բայց կան նաև մարդիկ, ովքեր ծրագրերին են ծանոթացել և նաև այդպես են որոշել։ Շնորհակալություն։